Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը հետևողական քայլեր է ձեռնարկում մարզերի առողջապահական համակարգի զարգացման ուղղությամբ։ Տավուշի մարզի Բագրատաշեն համայնքի բնակիչներն այսուհետ իրենց առողջությանը հետևելու նոր խթան ունեն։ Այստեղ շուտով կգործի նոր կառուցված ամբուլատորիա, որ բնակիչները կստանան առողջության առաջնային պահպանման ծառայություններ։ Բնակչությանը սպասարկող ամբուլատորիայի նախկին շենքը չուներ կոմունալ տարրական հարմարություններ, երբևէ վերանորոգման չէր ենթարկվել, խոնավությունից պատերն ամբողջությամբ կիսախարխուլային դարձել։ Այս խնդիրը համայնքի ղեկավարը ներկայացրել էր առողջապահության նախարարություն։ Նախարարության ծրագրերի իրականացման գրասենյակի մոնիտորինգի հանձնաժողովը, կատարելով ուսումնասիրություններ, նպատակահարմար համարեց անհրաժեշտ գումարը տրամադրել ոչ թե նորոգման, այլ նոր տիպային շենք կառուցելու համար։ Հատկացվեց 55 միլիոն դրամ, համայնքն էլ պարտավորվեց կատարել իր ներդրումը 5%-ի չափով։ Նոր կառուցվող ամբուլատորիան կունենա առանձին լաբորատորիա, միջամտությունների սենյակ, հղիների սպասարկման և հետազոտման սենյակներ, հագեցած կլինի անհրաժեշտ բժշկական սարքավորումներով, կգործի ջրամատակարարման և ջեռուցման համակարգեր։ Ես շինարար չեմ, բայց կարող եմ ասել, որ իմ ականատես եմ եղել հիմքից մինչև տանիքը կառուցվող բանը ամեն ինչ բարեխիշ և որակով կատարվել այս աշխատանքները։ Մենք էլ ոգևորվել ենք, որ նոր պայմաններում նոր կերզինված բժշկական տեխնիկայով պետք է մեր համայնքներին սպասարկենք։ Բագրատաշենի նորակառույց ամբուլատորիան կսպասարկի ոչ միայն իրենց համայնքի, այլև հարակից, Դեղցավան, Պտղավան և Դեբեդավան գյուղերի ընդհանուր թվով 4600 բնակչի։ Ամբուլատորիան շահագործման հանձնելուց հետո լավ պայմաններում մասնագետները հաճույքով և ավելի մեծ պատասխանատվությամբ կիրականացնեն բնակչության առողջության առաջնային պահպանումը։